Ահա մի սարք, որը ծանոթ է բոլորիս, բայց գիտեք թե որքան կարևոր է այն մեզ համար։ Շնորհիվ հատուկ կառուցվածքի սարքն իրականացնում է այրվող գազերի, մեթանի և շմոլ գազի ծավալային մասի վերահսկում, չափում է միջավայրի ջերմաստիճանն ու անհրաժեշտության դեպքում ձայնային և լուսային ազդանշմամբ տեղեկացնում վտանգի մասին։ Սարքն ունի նաև անջատիչ կափույր, որը վթարային իրավիճակներում փակում է գազի մուտքը բնակարան, փրկելով ձեր կյանքը։ Մի անջատեք անվտանգության այս համակարգը և ապրեք հանգիստ։ Մտածեք, արժե արդյոք տնտեսել, երբ խոսքը ձեր կյանքի մասին է։ Եվ հիշեք, այս սարքի 1 տարվա ընթացքում ծախսած էլեկտրաէներգիայի արժեքը կազմում է ընդամենը 200 դրամ։